Ինձ համար կոնկրետ մեր լեզուն կոմիտասյան մեղեդիներ են։ Սարյանական ծաղկի փնջեր են դաշտային ծաղիկների։ Սահյանական քարի պատարագ են։ Երբեք էլ ավելորդ չէ, որ նորից մեր հասարակությունը հասկանա, թե ինչքան կարևոր է մեզ համար մեր լեզվի անաղարտությունը, մաքրությունը, գեղեցկությունը, զերծ լինելը օտար տարրերից ու ձևերից։ Ես բնատուր ու բնածին բանասեր եմ։ Եվ հատկապես այսօր, երբ որ ես զուգահեռներ եմ անցկացնում հարթակներում, թվային հարթակներում մեր լեզվի տվյալ վիճակի մասին, ես հասկանում եմ, որ մեր լեզուն կարող է հետընթաց է ապրում։ Մեր այն գողտրիկ, այն չքնաղ լեզուն, այն առվի կարկաչ, այն դայլայլը, այն չքնաղությունը, որ մենք ունենք մեր լեզվի մեջ որպես հատկանիշներ, արդյոք դրանք չեն մարում։